Ես անգամ վա գալուս իմ աստը ձեզ բարևելներ, ձեզ տենալներ։ Մի քանի օր առաջ Փաշինյանը Տավուշի մարզի սահմանամերձ ոսկե պարում էր, կարճատև կանգ առն այստեղ էր։ Այ հենց ընդինը ստաց է։ Ընդամենը 4 րոպե մնացելի, 4 րոպեից գնաց։ Գյուղաբնակների հետ հանդիպման ասել է մեկ հարցի կպատասխանեմ։ Հարցը հնչել է, պատասխանը ոչ։ Ես հողեր հարցը տվեինք, ասեց ինձպես մի մարդ էլ ես եմ։ Հենց կոնկրետ ինքն էլ չգիտեր ուր եմ, ես պատասխանի չու։ Երեսունարկու տարի առաջ 1991-ի մայիսի 6-ին է տեղի ունեցել ոսկե պարի կոտորածը։ Խորհրդային բանակի ստորաբաժանումները ադրբեջանական ՕՄՈՆ-ի ստորաբաժանումների հետ նոեմբերյանի շրջանի ոսկե պար գյուղում զինաթափեցին ու գերեվարեցին նոեմբերյանի շրջանի միլիցիայի հայ աշխատակիցներին, որոնք եկել էին ոսկե պարը պաշտպանելու համար։ Ծանր 90-ականներից հետո էլ իրավիճակը ոսկե պարում չհանդարտվեց։ Գյուղը միշտ է եղել ադրբեջանական թիրախում, արկերի հարվածների տակ։ 90-ից մգից շուտը սկսելա, միջև զոր։ Ավտոմատով կրակածը մեր գյուղամիջում ընգնումա։ Ադրբեջանական դիրքերի դեմ դիմաց գտնվող ոսկեպարի գյուղամեջում անդադար անվտանգային խնդիրներին ու Հայաստանի ապագային առնչվող թեժ բանավեճեր են։ Ադրբեջանը ոչ մի բան չի զիջում, անընդհատ պահանջում է։ Անընդհատ պահանջում է։ Այ մարդ, զիջելու հարց չի, խաղություն։ Խաղություն նա չի ուզում։ Ադրբեջանը խաղություն չի ուզում։ Նա ուզած ամբողջ Հայաստանն է։ Նրանք ուզում են Հայաստանը լինի Ադրբեջան։ Всё, Հայաստան գոյություն չունենա։ Դրանց հետ խաղության բանակը ոնց կգնա, անընդհատ խանգարում են, անընդհատ մարդ են սպանում, անընդհատ կրակում են, անընդհատ սահմանի խախտում են։ Ես չգիտեմ։ Միչեւ մենք չզինվենք, միչեւ մենք չկառնենք, մենք չկռվենք, նա հետ չի գնալու։ Մենք պետք է կռվենք, մենք պետք է նան քշենք, քշենք ասենք գնա, թե չնա չի գնա։ Հիմա որ անցակ է դու որ դրել են թուրքերը Լաչինում։ Եթե հարցակվենք, նան այդ անցակը ջնջենք։ Ինչ տանիլ։ Կռիվ տանիլ, թո կռիվ անի։ Էնան էն է կռվում էլի։ Եթե հույսները ստենենք ուրիշների վրա, խաղություն չեք ունենալ։ Եվրոպական դատան որոշում ունեց, որ Լաչինի միջանց պետք է բացվի, ուրա։ Կարող աոցակը։ Բացելեց, թե ավելի կեշացնի։ Ամբողջ սահմանագիծը մենք պատրաստ ենք ընդունել 1975 թվականի քարտեզներով, իր վերջին հարցազրույցում հայտարարեց Փաշինյանը։ Ոսկեպարում վերադարձը 70-ականների քարտեզներին համարում են անիրատեսական։ Ոսկեպարի հարևանությամբ վերին ոսկեպարն է, որ նախկինում բնակեցված է եղել ադրբեջանցիներով։ Գյուղն այսօր մեր վերահսկողության տակ է։ Մենք գյուղից դուրս գալու ճանապարհ չունենք։ Եթե 70-ականների բանովանը, մենք չենք կարող Միջևանի վրա գնանք, չենք կարող Նոյեմբերյանի վրա գնանք։ Եթե սահմանազատ ունենալով համեր մենք ենք դառնում անկլավ։ Մեր վարչապետն ասում է անկլավ։ Նրանք ասում են ներքևը Բերքաբեր գյուղնա 800 հեկտար, վայելահող, 800 հեկտար, վայելահող, ադրբեջանցոն սերինա։ Մեր վարչապետ եպ ասել անկլավ։ Են որ որ եկել է նույց ասեց անկլավ։ Լսի։ Խելոք։ Աս նա այդ նա նրանց հողերնա։ Մեր հողերնա նրանց սերին, ոք բարըմ սանում են, օգտագործում են։ Նրանք օգտագործում են, բայց նրանք դրանումը չեն տալի, նրանք ասում են գյուղը դու, գյուղը որ գյուղը տանք։ Սեղ որ մենք ապրում ենք, են որ իրան տան։ Մենք սի ոնց եք ապրում։ Ովա տալի, ով, ովա տալի։ Եթե ինք ուզում են, անա ուզում ասալ տալտի էլի։ Հա, բարև կե, տալտի։ Բարև է։ Ասել չի որ արդվաշեն ունենք մենք, ճողազի տերիտորիան ընդիպանքա, եթե փոխելու լավ պետք է փոխենք։ Սև լիճեր ունեինք։ Հա, ունենք։ Չերմ ու կել ունեինք, վերցրին։ Վերցրին, ոչ է ռուսը տվուց։ Դա ռուսը։ Ահա, իրանցնա հիմա, ովա, ովա տվել, ով չտվել, թե համասին չեք խոսում, իրանցնա, իրանց ձերնա։ Խաղաղությանն ու պատերազմին առնչվող գյուղամիջյան բանավեճերում հաղթողներ ու պարտվողներ չկան, հավատում են, խաղաղություն վաղ թե ուշ լինելու է, կինն է հուզում, ինչ և ինչ կան ենք շարունակել ու վճարել դրա դիմաց։ Արմենի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս։